Մակունցը շեշտել էր, ինքը չէր հերքել, որ քննարկումներ կան իր ԱՄՆ դեսպան նշանակվելու կապակցությամբ, նա անձ է, ով երբևէ դիվանագիտական գործունեությամբ չի զբաղվել։ Հիմա Միացյալ Նահանգները, որտեղ մեծ հայ համայնք ունենք եւ գերտերություն է, այդ երկրում դիվանագիտական փորձ ունեցող անձի նշանակումը արդյոք կարող է լինել արդյունավետ մեր երկրի համար։ Դուք խնդիր չեք տեսնում նաեւ որպես թիմի անդամ։ Ուրեմն նշանակումները լինում են քաղաքական եւ դիվանագիտական։ Այս փուլում իշխանությունը ճիշտ է գտնում, որ կարող է քննարկել Իլիթ Մակունցի թեկնածությունը։ Ես վստահ եմ, որ ում թեկնածությունն էլ մենք բերեինք, ում թեկնածությունն էլ առաջադրեինք, մեկ է, ինչ որ բան ասվելու էր, ինչ որ մի պատճառ բռնվելու էր, ասելու են, իսկ ինքը նախկինում ստեղ էր, իսկ ինքը սրա ամուսինն է, իսկ ինքը սրա դեսպաները արտակարգ իրազրույթ դեսպան են ելնում։ Կրկնում եմ, ես ձեզ ասացի, դեսպանները նշանակումները լինում են քաղաքական եւ դիվանագիտական։ Որոշում է կայացվել այս դեպքում քաղաքական նշանակում կատարել, եւ ես կարող եմ մի բան ասել, որ այն մարդիկ, ովքեր ես տեսնում եմ համացանցում, նաեւ այն մարդիկ, ովքեր որ այսօր քննարկում են շատ բուրըն Տիկին Մակունցի թեկնածությունը, մեզնից շատ են քննարկում իրականում, որովհետև դա ընդամենը մեր շրջանակում մի փոքրիկ քննարկում է եղել, այդ մարդիկ նույնիսկ իրենց մեծ մասը չեն կարող ասել այսօրվա դեսպանի անուն ազգանուն։ Հենց որ ժողովուրդ ջան, եկեք չշտապենք եւ վստահ եղեք, ում էլ բերենք, մի բան ասենք։ Բայց ինչպեսի դեսպանակներին ես ձեզ, ինքդ աշխատել եք։ Գիտեք ինչ, ես կարող եմ ասել, որ ինձ ավելի շատ դուր է գալիս Տիկին Մակունցը որպես խմբակցության ղեկավար ազգային ժողովում։ Ես աշխատել եմ նաեւ Տիկին Մակունցի հետ նախարար ժամանակ, բայց ինձ ավելի շատ դուր է եկել աշխատանքը պարլամենտում, պարլամենտական դիվանագիտության շրջանակներում։ Ես տեսել եմ իր աշխատանքը, ես տեսել եմ իր կապերը, ես տեսել եմ այն արձագանքները, որոնք Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր գործընկերներից գալիս են հենց նույն պատերազմի ժամանակ, այդ բոլոր կոնտակտները եւ այլը Տիկին Մակունցի միջոցով, համ Վարսաստիճան Պաշտոնյաները, համ արագարձագանքում, ես տեսել եմ, որ այդտեղ կա հնարավորություն ունենալ մի մարդ, որը որ կարողանում է, չակերտավոր եմ ասում, նույն լեզվով դիվանագիտական, քաղաքական խոսել մեր գործընկերների։ Բայց նա քննադատում են անելու, այսպես խնդիր չի դրված։ Ինչի՞ դուրս պետք է հանենք, ի՞նչ ա եղել, որ պետք է դուրս հանենք։ Դուք սպառնալիք եք տեսնում։ Իմ կյանքին դուք կամ իրենք։ Կարծիքներ կային, որ ինֆորմացիայի տիրապետող անձը եւ փորձում են իրենց վստահել լավ պաշտոնի, երկրից դուրս չի գալու։ Պարոն Սիմոնյան, մեկ հարց եւս այս քաղաքական թեմաներից մի կողմ։ Մեր գործընկեր Սուզի Բադոյանին, ինչպես գիտեք, արգելել են մուտք ազգային ժողով, հավատարմագրում չի եղել եւ երեք նա փորձել է անցագրով ներս մտնել, նույնպես թույլ չեն տվել։ Դա կարծում եք լրագրողի նկատմամբ ճիշտ աշխատելա ոչ է։ Եթե չեմ սխալվում, Տիկին Բադոյանի հետ կապված ոչ թե խնդիր եղել է անձի հետ կապված, այլ հավատարմագրման ժամկետների եւ փաստաթղթերի հետ կապված, եւ ոչ միայն իրեն է վերաբերվել, այլ եւս մի քանի հոգու է վերաբերվել, որտեղ ոչ պատշաճ ժամանակին փաստաթղթերի բանը եղել է։ Ես չեմ կարող ասել, որտեղ ճանոթ չեմ, ինչ որի պարագայ, ինչի պարագայում ա եղել։ Լինում են օրեր եւ լինում են դեպքեր, երբ որ ես էլ չեմ կարողանում այցելու ունենամ, դա անվտանգության աշխատակիցները գալիս ասում են, օրինակ օրա լինում, երբ որ վարչապետը գալիս է, այդ օրերին մեր մոտ լինում է դեպքեր, որ ասում են, այսօր սահմանափակ է, այսօր հյուրեր չեք կարող ունենալ, ու անկախ նրանից կարող ընտանիքի ցանցն է լինի, էլի մեկը չթողնի։ Չեմ կարող ասել, ես այդ ամենիչից իմանում եմ մամուլից, իմ վրա շատ բան են վերագրում, որ շատ հեքիաթներ են իմ մասին պատմում։ Դե այսպես հատուկ, այսպես թիրախում չեք պահում։ Ես օրինակ մեծ հաճույք եմ ստանում Տիկին Բադոյանի միջանցքում տարբեր զրույցներ ունենալով, որովհետև ես իմ ընկալմամբ ես այդ զրույցներից միայն շահեկան դիրքում եի դուրս գալիս, եւ ես կարծում եմ, որ նման լրագրողներ պետք է լինեն, որովհետև ինչ ասեմ, մեկը իմ ընտրողը, իմ աջակիցը տեսնում է մի այլ բան, անդիմության լրատվամիջոցին աջակցողը մեկ այլ բան է տեսնում, որ եւ դա որևիցե բան չի փոխում։ Ես սենց ասեմ, եթե դուք ուզում եք, ես մի օր իմ կողմից խոսեմ տալիս, մի օր իմ կողմից ես Տիկին Բադոյանին կհրավիրեմ ազգային ժողով, եթե տենց խնդիր գոյություն ունի։